Սիրելի բաժանորդներ, հիմա ես ցանկանում եմ, որպեսզի ձեզ հետ միասին պատրաստեմ պոմիդոր ձմռան ենթարկելու համար։ Ինչպես ենք անում, որպեսզի պոմիդորը շուտ չփճանա եւ պահենք այն ամբողջ ձմեռ։ Ուրեմն վերցնում ենք պոմիդորը, նախապես լվացնում ենք, հետո պարտադիր չորացնում ենք։ Ուհ, ահա, տեսեք, պոմիդորը պետք է լինի ձիգ, ինչքան հնարավոր է ձիգ պետք է լինի, որովհետև պոմիդորը երբ որ մի քանի օր մնում է, արդեն ամենաառողջ պոմիդորն էլ չեն կարողանա երկար պահել, դրա համար լավ կլինի, որպեսզի մենք ընտրենք ձիգ հիմա, քանի դեռ չի վերջացել պոմիդորը, կարող ենք գնել հիմա, էլի որոշ չափով թանկացել է, բայց շատ աննշան, մոտավորապես 200 դրամով կարող ենք գնել շատ լավ պոմիդոր։ Դրա համար էլ, քանի դեռ ուշ չէ, կարող եք գնել պոմիդոր եւ օգտվել այս սառեցման տարբերակից։ Ինչ ենք անում հիմա մենք։ Վերցնում ենք պոմիդորը։ Ուղակաձև կտրատում ենք 1 մետր սանտիմետր մոտ հաստությամբ։ Այնպես ենք կտրատում, որը ենթակա կլինի ամեն ինչին էլ պատրաստելուն։ Ահա։ Այս մասը պարզապես հեռացնում ենք, չենք տեղադրում։ Այստեղ էլ նմանապես հեռացնում ենք, սրանք պետք չեն։ Իսկ այս մյուս կողմերը գեղեցիկ այսպես կտրում ենք։ Ուրեմն, կամ կարող ենք հենց այս տարբերակով, տեսեք, հենց այս տարբերակով կարող ենք պահել մի տարբերակը, ձեզ ցույց տվի, ես հիմա ձեզ ցույց կդամ 3 տարբերակ։ Ուրեմն, այս մեկը կտրել ենք շատ արագ, վերցնում ենք էլի պոլիէթինելային տոպրակը եւ այսպես գեղեցիկ տեղադրում ենք մեր պոմիդորները մեր տոպրակի մեջ։ Ահա, քանի որ մեր պոմիդորները շատ են, մեծ են, ավելի շուտ աշխատենք այնպես տեղադրենք, որ իրար վրա շատ չլինեն։ Ահա, այս մեկը տեղադրեցինք մեր պոլիէթիլենային տոպրակի մեջ։ Ահա, արեցինք, հիմա նորից սեղմում ենք, օդ ամբողջությամբ դուրս է գալիս։ Ահա, տեսեք, դուրս եկավ օդը, նորից այսպես հավաքում ենք, դարձնում ենք բերանը, փակում ենք եւ դնում ենք, որպեսզի տեղափոխենք սառցախցիկ։ Ահա, սա մեկ, այստեղ նորից ունեմ, այս մյուսներն էլ տեղադրեմ մեջ տոպրակի մեջ, գեղեցիկ սալատի, ամեն ինչին շատ հարմար, շատ լավ տարբերակ է։ Ահա, սա է, պարզապես կտնենք 3 հատ է, կանեք ես մենք նել տնենք, ոչ ինչ, թող սա է 4 հատով լինի, շատ քիչ չլինի, էլի կոգտագործենք, ոչը չէի ուզում տնենք, աստե ոչ ինչ, որտեղ ունենք ազատ, էլի փոքր մասը օգտագործելուց կհանենք, շատ դժվար բան չէ։ Ահա, ուրեմն, սա մի տարբերակն է, ահա, գեղեցիկ այսպես կշարենք իրար վրա։ Հիմա ցույց տամ նաև մյուս տարբերակը, մի հատ սեղանը սրբեմ։ Ահա,
մեջ, երբ որ ճիշտ են կանում, շատ լավ պահպանում է եւ շատ լավ է լինում։ Ահա։ Գեղեցիկ սրբենք։ Ահա։ Հիմա նորից կդրադենք մյուս պոմիդորը մեջ։ Պոմիդորը, քանի որ խոշոր է, ինքը բավականին շատ էլ տեղ կսպաղեցնի։ Սա էլ կիսում ենք այս տարբերակով, մեջտեղից կիսում ենք, նորից մաքրում ենք այս կեղևը մեր պոմիդորի։ Սա էլ պարզապես կիսում ենք հենց այս տարբերակով։ Կիսա լուսնացեք։ Էլի պարակ, պարակ կդրադում ենք։ Տեսեք, մեր պոմիդորը շատ ցիկ է, կդրելուց է բացարձակ չի վնասվում, շատ առողջ լավ պոմիդոր է։ Հիմա սա էլ տեղադրենք մեր տոպրակի մեջ, ահա։ Ավնել սրպեմ, ապսի մեր ցելափոնը չկեղտոտվի, մաքուր, գեղեցիկ ամեն բան լինի, ահա։ Բացում ենք այսպես, գեղեցիկ, շարում ենք, մեր արդեն մենք գիտենք, պոմիդորը դառնում է 1000 դրամ, քնելը շատ դժվար է, իսկ ինչ կլինի, որ 200 դրամով քնենք, պարզապես տեղադրենք ցելափոնի մեջ, իհարկե շատ լավ կլինի, լավ, 6-6-ով անենք, թող գեղեցիկ լինի, ամեն մի ճաշի համար մեկը կվերցնենք, կբացենք, կամ վերցնենք պոմիդորով ձվածեղենք, ուզում անենք, այնքան ենք տանջվում, մինչև փակում ենք, երացնում ենք, ստերիլիզացնում ենք, մեկ է տեսար թռնում է։ Իսկ այս տարբերակը շատ հեշտ, շատ հարմար, լավ տարբերակ է։ Ահա, մի հատ էլ անենք։ Ու հետո էլ, ենք եպելուց կամ եպելուց, բոլոր վիտամինները արդեն ոչնչանում են, ենքան ենք եպում, որ չթռնի, այդ եպելուց է վիտամինները ոչնչանում են, իսկ սա ավելի առողջարար, ավելի սննդարար ու ճիշտ տարբերակ է, սիրելիներ, որը պարտադիր ուզում եմ, որ մինչ տեղադրելը սկիսվեմ ձեզ հետ։ Ահա, սրանք էլ տեղադրենք և վերջացրեցինք երկրորդ տարբերակը նաև։ Ահա, ուրեմն սա էլ փակում ենք, օդը լրիվ դուրս գնաց, օդպիրի չմնա մեջը, ահա, ինքան է գեղեցիկ է լինում, որ, ահա, դարձնում ենք սուպերմարկետի ապրանք, ահա, մյուս տարբերակն էլ ձեզ ցույց տամ, սիրելիներ, մյուս տարբերակը, կարող ենք պոմիդորը վերցնել, հենց այսպես ամբողջությամբ տեղադրել պոլիէթիլենային տոպրակի մեջ, այդ բառը մի քիչ դժվարանում եմ ասել, ահա, և այսպես փակում ենք, լավ օդը դուրս ենք անում, հանում ենք լրիվ օդը, այսպես փակում ենք և, ահա, տեսեք, էլի օդ կա, ամբողջությամբ դուրս ենք բերում օդը, և այսպես գեղեցիկ փաթաթում ենք
միատ է կարող ենք քարհանգույց գցել, ինչու ոչ, այստեղ ավելի ճիշտ կլինի, որովհետև մի հատ է ինքը, ըհը, վերջ, ուրեմն, այստեղ մենք հիմա սիրուն տեղադրեմ սիրելի կանայք և աղջիկներ, տեսեք, մեր տարբերակները ինչ ստացանք, ուրեմն, այսպես կդրադած ստացանք, այսպես ստացանք, երբ տեղադրում ենք այս տարբերակով կիսալուսնակաձև, շրջանաձև և նաև ամբողջությամբ։ Սիրելիներ, տեղադրում եք սառցախցիկում և մնում է երկար ժամանակ, սառնարանում, թե գուս, եթե լավ պաղեսում է սառնարանում, օգտագործում եք, երբ որ ձեզ անհրաժեշտ է, և այսպիսով և կունենաք պատրաստի կդրադած պոմիդոր, և երբ որ կերագրատեսակներ պատրաստելու լինեք, չեք բազի խանութ կամ ինչ-որ մի տեղ գնելու, և հեշտությամբ կզարկացնեք ձեր խոհանոցը ըստ ձեր ճաշակի։ Այսքանը ինչ ուզում էի ձեզ հետ կիսվել, բոլոր նրանք, որոնք բաժանորդակրված չեն, մեր ալիքում պարտադիր բաժանորդակրվեք, սեղմեք զանգակի կոճակը, որպիսի նմանատիպ օգտակար տեսանյութեր պատճթողնեք։ Ասեմ ձեզ, ես պիտի տեղադրեմ նաև բիբարի և գազարի նմանապես սառեցուման տարբերակը, մնացեք մեզ հետ, դա էլ եմ անպայման սրանից հետո տեղադրելու, որ դուք ամեն ինչն էլ գիտենաք, ինչ որ անում եմ, անելու եմ ձեզ հետ միասին, որպիսի թե մեզ օգտակար լինեմ, և ինչու չէ, նաև ձեզ էլ, ձեզ հետ էլ, դուք էլ կարող եք կիսվել ձեր մոտիկների, ձեր ծանուտների, ձեր բարեկամների հետ, թող բոլորն էլ իմանան այս սառեցման պարզ հասարակ տարբերակը և օգտվեն այս հիանալի տարբերակից։ Դե ինչ ասեմ, հաջողություն ձեզ։